Դարձավ, որ Հայաստանի հավաքականը ընկերական հանդիպումը անցկացնի Ռուսաստանի հավաքականի հետ, որը կայանալի է Քրասնոդարում։ Մինչ այդ հանդիպման անդրադառնալը հիշենք, որ 2018 թվականին և 2022-ի ընտրական փուլի շրջանակում մենք արդեն մրցել ենք Ռուսաստանի հավաքականի հետ Սանկտ Պետերբուրգում։ Կարող եք ինչ-որ կերպ առանձնացնել այդ հանդիպումը այլ հավաքականի հետ արտաքին հանդիպումների։ Ասեմ, որ 3 տարի առաջվա Պետերբուրգյան հանդիպումը մեր համար առաջինն էր, որ որոշեցինք մեկնել արտաքնա ուղևորության։ Այն ժամանակ ոչ մեծաթիվ քանակությամբ մեկնեցինք Պետերբուրգ։ Մեր համար շատ հիշարժան հանդիպում էր։ Մեր տղաները փայլուն խաղ ցուցադրեցին, ցավոք սպասելիքները շատ էր հայ երկրպագուներից, որ մի ամբողջ սեկցիա նախատեսված հյուրերի համար մենք կարողանան լսնել, բայց ցավոք դա տեղի չունեցավ և մոտ մեր նախատեսված սեկցիան հիսով չափ էր լիքը, սակայն մեզ հաջողվեց հենց այդ հանդիպմանը, որ առաջի անգամ ենք մենք ուղևորում արտագնա խաղի, կազմակերպել միասնական երկրպագուների երթ։ Եթե չեմ սխալվում, երթը տեղի ունեցավ հայկական եկեղեցուց Պետերբուրգի, բոլոր հայերին կարողացանք համախմբել Մոսկվայից ռուսական տարբեր քաղաքների ժամանած, եւ այն ժամանակ առաջի անգամ հայ երկրպագուն խոստովանեց, որ մեր ձայները լսելի են արտագնա խաղի ինչ-որ մարզադաշտից։ Եվ հիշարժան էր ռուս երկրպագուների պահվածքը, նրանք հիշում եմ մոտ 60-րդ րոպեին ակցիա իրականացրեցին, լքեցին մարզադաշտը, դա Զենիթի երկրպագուներն էր, ինչ-որ օրենքին էին դեմ, եղավ պիրատեխնիկա ինչ-որ օգտագործում նրանց կողմից և ակցիան նախատեսած էր, որ ամբողջովին լքեն մարզադաշտը և այդպես էլ տեղ ունեցավ։ Կարող եմ ասել, որ շատ հանգիստ էր, սպասվում էր, որ ինչ-որ միջադեպեր կարող են գրանցվել, շատերը խոսում են, որ Պետերբուրգը ինչ-որ նացիստների, ֆաշիստների քաղաքա, բայց հայերի հանդեպ շատ պատշաճ վերաբերմունք դրսևորվեց այդ խաղում։ Անդրադառնալով Քրասնոդարյան հանդիպմանը, ի՞նչ է նախատեսվում այդ հանդիպ խաղի երկրպագուների ակցիայի։ Ասեմ, որ իհարկե նախատեսվում է մեծ քանակությամբ ժամանում դեպի մարզադաշտ, դեպի Կրասնադար, որովհետև մեր համար կարելի ասել երազանք է եղել այդպիսի ինչ-որ մոտ երկրում քաղաքում հանդես մեր հավատականը, որ կարողանանք այստեղ մեծ քանակությամբ ուղևորվել, ուղևորություն կազմակերպել, ինչպես գիտեն հայ երկրպագուները, մենք վաֆականներս 2 տարի առաջ ավտոբուսով կազմակերպեցինք ուղևորություն Բուլղարիա Սոֆիա, այժմ նույնպես կան բազմաթիվ դեռ մտքեր իրականացնելու ուղևորություն, կարծում եմ անպայման կստացվի ինչ-որ հետաքրքիր, այսպես ասած, տուր կազմակերպել երկրպագուների համար, ու բոլոր երկրպագուները, ովքեր կցանկանան ներգրավել այդ թեկուզ ընկերական, բայց շատ կարևոր մեր համար հանդիպմանը, կարողանան մեր հետ ուղևորվել Կրասնոդար։ Ասեմ նաև, որ Ռուսաստանում արտերկրի ՖԱՖ անդամների ամենամեծ մասնաճյուղն է և խաղին իհարկե Ռուսաստանի տարբեր քաղաքներից ներկայանալու են ՖԱՖ անդամներ։ Ի դեպ ասեմ, որ Կրասնադար քաղաքում ևս շատ են ՖԱՖ անդամները և դեռևս երբ Արազն ու Յուրան խաղում են Կրասնադարյան ակումբներում, նրանք մեր պաստառներով, երագույներով աջակցում են մեր տղաներին, նրանք փորձելու ենք մոբիլիզացնել բոլոր երկրպագուներին, կազմակերպեն, կարծում եմ, մեծ հուշք ու երթ և միասին սաղայությունով կշարժվենք մարզադաշտ, պետք է, կարծում եմ, վերջապես կարողանանք նպաստել մեր հավաքականի հաղթանակին, Ռուսաստանի հավաքականի նկատմամբ, այսպես ասած, պրինցիպիալ հարց է դառը մեր համար, դեռևս հաղթանակ չունենք այդ հավաքականի նկատմամբ։
Ռուսաստանի հետ ընկերական հանդիպումից հետո սպասվում է նաև Գերմանիայի հետ հանդիպում, այդ կապակցության որևէ ծրագրեր արդեն կազմել եք, թե ոչ? Կարծում եմ դեռ շատ շուտ է խոսել այդ հանդիպման մասին, եթե չեմ սխալվում, մոտ 4 ամիս կա այդ խաղին, սակայն իհարկե մենք ունենք մեր արդյոք դրած խնդիր մասնակցել հավաքականի բոլոր ոչ միայն տնային հանդիպումներին, այլև արտաքնյա խաղերին. Ունենք արդեն ձևավորած մշակույթ, որ հայ երկրպագուներով պարտադիր չէ հենց մեր ֆանակումբի անդամներով, բոլոր ցանկացող երկրպագուներով ուղևորվում ենք տվյալ քաղաք, որտեղ անցկացվում է հավաքականի հանդիպումը, և փորձում ենք հավաքականին մինչև վերջին րոպեն ակտիվ երկրպագում կազմակերպել, իրականացնել։ Անդրադառնալով ՖԱՖ-ի գործունեությանը, 2014 թվականին որևէ միջոցառումներ նախատեսված են։ Ինչպես գիտենք, խաղ երևի կես տարուց ավել տեղի չի ունենալու, դա ֆան շարժման համար, որ աջակցում է ազգային հավաքականի, շատ բարդ խնդիր է, սենց ասած, մնալ տոնուսի մեջ, իհարկե մենք նախատեսում ենք զանազան միջոցառումներ իրականացնել, մինչև խաղերի սկսվելը, դա արդեն ընթացքում խոսենք այդ մասին, ինչ-որ ծրագրեր բնականաբար կան մեր մոտ։ 2013 թվականին ՖԱՖ-ը բացեց իր մասնաճյուղը Արցախում, այլ մասնաճյուղեր նախատեսվում են, և ինչ վիճակում է գտնվում այժմ Արցախյան մասնաճյուղը։ Մենք ցանկանում ենք այս տարի զարգացնել Արցախյան մասնաճյուղը, և սպասում ենք իհարկե անապել վիճակահանությանը, վիճակահանությունից հետո արդեն պարզ կլինի մեր հետագա անելիքները։ Նախատեսվում է իհարկե այս տարի էլի կազմակերպել ուղևորություն Արցախից Երևան արցախցի երկրպագուների համար, որ նրանք մասնակցեն հանդիպմանը, նաև գիտենք, որ Արցախում էլ պետք է տեղ ունենա ընկերական ինչ-որ միջազգային մրցաշար, անպայման փորձելու ենք մասնակցել նաև Արցախի հավաքականի խաղերին, մեկնելու ենք Արցախ և աջակցություն ցուցաբերենք Արցախի հավաքականին։ Ծրագրերը այդպիսին են Արցախի մասնաճյուղի հետ կապված։